փոխարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 10-րդ հարցով քննարկման է ներկայացված Նաիրյան Փակբաժնետիրական Ընկերության կողմից Կիրակա ոլորտում իրականացվող ծրագրի շրջանակներում ներմուծվող հումքը մաքսատուրքից ազատելու համար ներկայացված հայտը։ Ընկերության կողմից ներկրվող ապրանքներն օգտագործվելու են բնական և օրգանիկ կոսմետիկ միջոցների արտադրության մեջ։ Արտադրամասը գտնվում է Կոտայքի մարզում, ընկերությունը գործում է 2014 թվականից, ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել ընդհանուր առմամբ 130 միլիոն դրամի չափով ներդրումներ, հիմնականում հումքի ձեռբերման գծով, և ստեղծել 4 նոր աշխատատեղեր 150 000 դրամ միջին աշխատավարձով։ Ներկայումս կազմակերպությունում առկա է 38 աշխատատեղեր։ Ծրագրով նախատեսված արտադրանքի ընդհանուր ծավալը պետք է կազմի 320 միլիոն դրամ, որից 192 միլիոն դրամի արտադրանքը կիրացվի Հայաստանի Հանրապետության տարածքում, իսկ մնացած մասը կարտահանվի Եվրասիական տնտեսական միության և այլ երրորդ երկրներ։ Արտոնություն ստանալու համար ներկայացված այս խմբականակի արժեքը կազմում է 68 միլիոն 700 000 դրամ մոտավորապես, մաքսատուրքի ազատման գումարը ընդհանուր առմամբ կկազմի 7 միլիոն 290 000 դրամ, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների նվազումը մոտ 89 000 դրամ։ Ընկերության կողմից տրամադրված տեղեկատվության համաձայն 2018 թվականի արդյունքներով կազմակերպության կողմից պետական բյուջե վճարված հարկերի հանրագումարը կազմել է 58 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել։